Սիմոնյանը ձեր տեղում կանգնած հայտարարում էր, որ Սերժ Սարգսյանը ամենացածր վարկանիշ ունեցող քաղաքական գործիչներից է, եւ եթե այս ուրբաթ ընտրություն կլինի, ՔՊ-ն կհաղթի։ Դուք ինչ վիճակագրություն ունեք, 50+1-ով կհաղթի։ Ես մի ուրիշ վիճակագրություն ունեմ։ Հայաստանի Հանրապետության ամեն երրորդ քաղաքացին համարում է, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է։ Այդպիսի վարկանիշ ունեցող քաղաքական միավորի ներկայացուցիչները լավ կլինի սուս մնային։ Մեկ։ Երկրորդ, եթե պարոն Սիմոնյանը հպարտանում է այս կամ այն սոցիոլոգիական հարցումներով, այդ նույն սոցիոլոգիական հարցումներով իր վարկանիշը, եթե չեմ սխալվում, Վարդան Ղուկասյանի վարկանիշի կողմերն է։ Թող շարունակի դրանով հպարտանալ։ Դուք, քանի որ ասաց Ժողովուրդ, կներեք, մի հարց էլ մենք տանք։ Բոլորին պատասխանում եմ, չգիտեմ ինչ եք վիճում։ Ասա, ասա։ Պարոն Մամուկյան, վերադառնալով նախորդ հարցին, երբ որ դուք ասում եք, որ ժողովրդում է, հնարավոր է Հայաստան դաշինքն ասում է, սա այսքան մեկի թիրախավորում է իրենց դեմ։ Հնարավոր է հենց Հանրապետականը միացել է եւ ապացուցում է, որ իսկապես սա Հայաստան դաշինքի դեմ գործողություն է իրականում։ Ես ուզում եմ հասկանալ, թե նախ ես չեմ մեկնաբանելու, արդեն ասել եմ, որ Հայաստան դաշինքի հայտարարությունը, բայց ձեր, նորից եմ ասում, խնդրում եմ ուշադրություն դարձնել, ձեր հարցի մեջ նշած տրամաբանությամբ ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացը կան մարդիկ, որոնք տեսնում են դեմ այս կամ այն ուժին։ Ես այդպես չեմ տեսնում ու վստահ եմ, որ իրանք ձեր հարցի ձևակերպման հետ չեն համաձայնվի։ Այս գործընթացը Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց է։ Եթե կան ինչ-որ մարդիկ, որոնք Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացը ընկալում են որպես իրենց դեմ գործընթացներ, ես ոչինչ այդտեղ ասել չեմ կարող։ Ավելի պարզեցնեմ, պարոն Մամիկյան։ Կես ժամ նորում է էի խոսում։ Գիտեք ինչն է։ Չեք առաջարկում եւ ըստ էության թողնում եք դա նույնպես այլ ուժերի ուսերի։ Եթե դուք վստահ եք իշխանափոխության ծրագիրում եք, այդ ամեն ինչը կա, դուք թեկնածու եք առաջադրեք, ամեն ինչ եք կանեք եւ կհասնեք։ Եվս մեկ անգամ, որպեսզի այս գործընթացը բարդույթներ, ամբիցիաներ, քաղաքական նկրտումներով չբարդանա, մենք պատրաստ ենք թեկնածուի շուրջ քննարկումներին զրո ամբիցիայով, ինչպես եղել է այս 7 տարիների ընթացքում, նստել եւ նախաձեռնել այդ գործընթացը։ Հայտարարության մեջ դա շատ պարզ ասված է։ Պարոն Մամիջանյան, երևույթ 20 թվականից այս կողմ չեք կարողանում միասնական թեկնածու ընտրել։ Լավ, ինչու՞մն է խնդիրը։ Ըստ էության, այս պահին էլի թեկնածուի խնդիր ունեք։ Ինչու՞։ Ես ասացի, մենք թեկնածուի խնդիր ունենք։ Թեկնածու չեք առաջադրել։ Ինձ թվում է, մենք նույն բանի մասին չենք խոսում։ Ես ոչ համաձայնություն բառ եմ ասել։ Ոչ ասել եմ, որ միասնական թեկնածուի խնդիր կա։ Կա շատ պարզ տրամաբանություն։ Ազգային ժողովի պատգամավորներին հարցրել են. նախաձեռնում եք գործընթաց, թե չէ։ Մենք դրան պատասխանել ենք, որ մենք պատրաստ ենք այս պահին նախաձեռնել։ Միակ խնդիրը, որ անհրաժեշտ է լուծել, դա թեկնածուի հարցը միասին քննարկել եւ մենք նույն վայրկյանին կնախաձեռնենք այդ գործընթացը։ Այսինքն որևէ նախապայման նման դեպքում չկա։ Նորից եմ ասում, իրական ընդդիմադիր ցանկացած թեկնածուի հետ մենք սիրով կնախաձեռնենք այդ գործընթացը։ Այո, եթե Հայաստան դաշինքը առաջարկի Ռոբերտ Քոչարյանի թեկնածությունը, մենք դրան կմիանանք։ Պարոն Մամիջանյան, հիմա ճիշտ եմ հասկանում, որ օրինակ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները սկսելու են շփվել ՀՊ-ականների հետ, համոզել նրանց, որ ստորագրեն, որ միանան։ Այսինքն երբ որ անհրաժեշտություն լինի, այդ թվում նաև Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները, մեր քաղաքացիները հարյուրներով, հարյուր հազարներով կշփվեն չակերտների մեջ եւ կհամոզեն ԿՊ-ական պատգամավորներին միանալ այս նախաձեռնությանը։ Ինչ վերաբերում է անձամբ ինձ, ապա ես սովոր եմ բանակցել ուժի դիրքից։ Պարոն Մամիջանյան, ես մի բան հարցնեմ, նաև այդ ձեր ծրագրի հետ կապված, ձեր արդեն հանրապետական։ Այո։ Երբ գործողություն, գործի մեջ, արդեն ընթացքի մեջ կտեսնենք այդ ծրագրի ուղղությամբ Այդ ծրագրի ուղղությամբ քայլերը երբեք չեն դադարել հանրապետականի համար։ Պարզապես այդ քայլերի մի մասը տեսանելի է, իսկ մի մասը նախապատրաստական անտեսանելի։ Պարոն Մամիջանյան, նաև Գյումրի հետ կապված ինչ կարող եք ասել, ինչպես կփոխարինեք։ Գյումրիում տեղի ունենում հերթական ապօրինությունը, հերթական խայտառակությունը, պարզապես փորձում են Մարտուն Գրիգորյանի ներկայացրած մեր քաղաքը դաշինքից ուղղակիորեն գողանալ մեկ մանդատ, բայց սրա վերաբերյալ «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավոր Մարտուն Գրիգորյանը առանձին ճեպազրույց կտա։ Շնորհակալ եմ։ Ուժի դիրքիցը մի հատ կբացատրեք, ինչ ասել է ուժի, ասացիք սովոր եմ։ Մեզ միակ ուժ տվողը, առաջին հերթին մեզ ուժ տվողը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են։